Հետևյալ հանձնարարականն եմ ձևակերպում. Աշխատանքային խումբ է ձևավորվում, պարոն Ավինյան։ Բնապահպանության նախարարության, էներգետիկայի և բնական պաշարների նախարարությունից, գյուղատնտեսության նախարարությունից, տարածքային կառավարման նախարարությունից, վարչապետի խորհրդականներն են ընդգրկվում։ Իրավիճակը ուսումնասիրվում է և փնտրում աշխատանքային խումբը առանց Սևանից ջուր բաց թողելու խնդիրների լուծման տարբերակները։ Մաքսիմալ արդյունավետ և մաքսիմալ կարճ ժամանակում պետք է այս խնդիրը լուծվի, պարզ է, որ մենք շատ ժամանակ չունենք։